Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, նախ շնորհակալություն է շատ կարևոր բարեփոխումը կյանքի կոչելու համար, ի հեճուկս բոլոր այդ բաների, թերահավատների, չարախոսների եւ այլն, շատ կարևոր գործ ենք մենք անում եւ հատկապես այն առումով, որ գիտեք, Հայաստանում կա էլի այդ խնդիրը, որ մինչեւ դանակը չի հասնում ոսկորին, մարդիկ չեն դիմում բժշկի, նաեւ ֆինանսական որոշակի սահմանափակումներից դրդված, այնպես որ նաև այստեղ մենք շատ կարևոր բեռ ենք թեթևացնում ոչ միայն հենց բուն բուժառուի վրայից, այլ ընդհանրապես ընդհանուր ընտանիքի եւ հարազատների ընտանեկան բյուջեներից։ Իմ հարցը վերաբերում է վիճակագրությանը։ Հիմա առաջին ամսվա համար մենք ունենք 29 օրվա համար առաջին հունվարի ամսվա 29 օրվա համար ունենք թվերը 50,000։ Հիմա շատ լավ, ենթադրենք հիմա երկրորդ ամսին էլի նույն մարդը էլի որևէ դեղ գնի կամ որևէ ծառայությունից օգտվի։ Արդյոք մենք տարվա վերջում կունենանք նույնականացված թվերը, թե քանի մարդ, ոչ թե քանի մարդ, քանի անգամ է օգտվել, այլ հենց քանի մարդ է օգտվել եւ ինչքանի ծառայություն է ստացել։ Ասենք նույն մարդը կարող է, չէ, 4, 5, 6 անգամ օգտվել որևէ ծառայությունից կամ գնել նույն դեղը։ Այս մասը մի հատ կբացատրեք, այսինքն ամեն ամիս, եթե օրինակ քրոնիկ հիվանդություն ունի, ամեն ամիս այդ նույն մարդը գնելու է եւ արդյոք երկրորդ ամսվանից սկսած դուք թվերը առանձին կկարողանաք տալ, թե նախ քանի մարդ է օգտվել եւ քանի անգամ է օգտվել։ Շնորհակալություն։ Միանշանակ եւ ես ձեզ ասեմ, որ մեր վիճակագրությունն էլ ապահովագրական on-line ռեժիմում է ձևավորվում, այսինքն մենք ունենք տվյալ պահի դրությամբ անընդհատ թարմացվող տվյալներ թվային եւ հենց սա էլ ամենակարևոր հանգամանքներից է, որ մեր առողջապահությունը պիտի դառնա թվային ամբողջությամբ։ Մենք շատ մեծ ճանապարհ անցել ենք, բայց դեռ իհարկե շատ դեռ ճանապարհել ունենք, որովհետև տեխնոլոգիաներն ու թվայնացումն էլ ստանդարտները անընդհատ մեծանում են։ Այո, պարոն Եղոյան, մենք կարողանալու ենք հստակ տալ վիճակագրություն, քանի անձ է օգտվել, մեկ անձի համար ինչքան ենք ծախսել, մեկ անձը ինչ ծառայություններից է օգտվել, քանի դեղ է առել, այդ դեղերը ընդհանուր ինչքան են եղել, այսինքն ցանկացած կոնֆիգուրացիայով մենք կարողանալու ենք վիճակագրությունը տրամադրել։ Եվ այսօր էլ ուրեմն մենք հենց մեր մոնիտորինգը այստեղ եւ գիտեք ապահովագրական հիմնադրամը եւ մեր ծախսերը կայուն են, եթե մենք on-line ռեժիմով դրանք դիտարկելու հնարավորություն ունենք, որովհետև այստեղ էլ ծախսը եւ դիմելությունը պիտի կարողանանք այնպես կառավարել, որ մեր ընդհանուր բյուջեն, ապահովագրական բյուջեն ի վերջո բավարարի մեր տարին փակելու համար։ Այս գործիքները պիտի մեզ այդ հնարավորությունը տան։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։